Նիկոլի ամբողջ կյանքը, Նիկոլի եւ իր ԿՊ-ի ամբողջ կյանքը կախված է իշխանությունից։ Լավ, պաշտպանում են իշխանությունը, իրենք պաշտպանում են, օգնում է որ պաշտպանեն։ Նրանք եկել էին իշխանափոխության կարգախոսով, չնայած ազգային ժողովում իշխանափոխություն, երևի օրենք պետք է ընդունեն, օրենքներ պետք է ընդունեն։ Երբ որ դուք մտնում եք քաղաքական պայքարի մեջ եւ ասում եք, որ ես ուզում եմ վերցնեմ իշխանությունը, դուք հստակեցնում եք, թե ինչ ձևի մեջ եք ուզում վերցնեք։ Եթե դուք գիտեք, որ գոյություն ունեցող իշխանությունը ատամներով պաշտպանելու է իշխանությանը, եւ ամեն ինչ ինքը թույլ է տալու իրեն, եւ արևմուտքը այդ ամեն ինչը օրինականացնելու է, այդ ժամանակ դուք այսօրվա կիրառված մեթոդներով չեք կարող իրականացնել իշխանափոխություն։ Այսինքն դու քննադատում եք ընդդիմության, ասում եք դու իշխանափոխություն ես ուզում անել, բայց գրագետ չես անում դա։ Ես ոչ թե քննադատում եմ, ասում եմ, որ գոյություն չունի ընդդիմություն։ Եթե գոյություն ունի ընդդիմություն, ընդդիմությունը պետք է հստակեցնի իր կրթական, տնտեսական, ազգային, արտաքին քաղաքականության եւ անվտանգային հայեցակարգը։ Եթե չէ, ինքը ինչ տարբերություն ունի իշխանության հետ։ Ոչ մի։ Եթե դուք հայեցակարգային որևիցե փոփոխություն չեք առաջարկում եւ ընդամենը սահմանափակվում եք լոզունգներով եւ ինչ որ խոսքերով, որի տակ ոչ մի հիմք չկա, դուք ինչ եք սպասում։ Երկիրը առաջընթաց հեռանկար ունի դեպի Երկիրը եթե այսօրվա իրավիճակի մեջ այն ինչը որ կա, երկիրը իր տեղում դոփելու է եւ ավելի է թաղվելու պարտքերի մեջ։ Այնպես ինչպես որ մենք 2018 թվականից այս կողմ ընդամենը տեղում դոփացել ենք, բայց աշխարհը առաջ է գնացել։ Ուստի մենք հետ ենք ընկել աշխարհից։ Մենք մեր տեղում ենք մնացել, ոչ մի փոփոխություն չկա։ Եվ հեռանկարում էլ չի լինի, եթե մեր ընդդիմությունը այդպեսին է եւ ազգային ժողովի դասավորվածությունը Սուրբ տեղը երբեք դատարկ չի մնում։ Լավ, դրա հույսին ենք արդեն քանի ամիս է, քանի տարի է։ Գիտեք, հույսը նաեւ կարեւոր հանգամանք է, որ ինքը դանդաղ է առաջ գալիս, բայց հաստատակամ է լինում։ Այն ինչ որ իրականացվեց Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ 35 տարի շարունակ ճանաչողական պատերազմի միջոցով, որտեղ որ փորձեցին հայ ժողովրդի ճանաչողությունը եւ աշխարհընկալումը փոխել եւ Թուրքին բերել սարքել հայ ժողովրդի բարեկամ ու չի ստացվել մինչ օրս։ Եվ այսօր այդ դերակատարումը վերցրել է գոյություն ունեցող քաղաքական էլիտան եւ ուզում է ցույց տալ, որ ժողովուրդը իր հետևից գնում է, բայց այդպես չի։ Այդպես չի։ Ամենավառ օրինակը բերեմ, որը կատաղացրել է բոլորին, եւ Արևմուտքին, եւ Նիկոլին, եւ բոլորին, այն պարզ օրինակն էր, երբ Ադրբեջանից վառելանյութ եկավ Հայաստան եւ ասացին շատ ավելի էժան են վաճառելու։ Այդ վառելանյութը ոչ մեկը չառավ։ Այդ վառելանյութը պարտադրեցին պետական համակարգին եւ պետական համակարգը գնեց։ Սա է իրականությունը։ Հայ ժողովուրդը խորքային ժողովուրդ է։ Եթե չէ, մի քանի հազար տարի չէր կարող գոյատևել։ Հայ ժողովուրդը շատ լավ է հասկանում, ով է իր թշնամին, ով է իր բարեկամը։ Բայց երբ տեսնում է, որ դաշտում նույն խամաճիկներն են խաղում եւ բոլորը կառավարվում են վերևից, նույն անձի կողմից, եւ այդ խամաճիկները կոչվում են ընդդիմություն եւ իշխանություն, ինչ պիտի անի ժողովուրդը։ Պարոն Պետրոսյան, ձեր հասարակական կազմակերպությունը անվանվում է հետեւյալ ձևով. նա ժողովրդական շարժում է։ Ժողովրդական շարժումի մեջ քաղաքական երանգ կա։ Միանշանակ։ Որ դաշտում եք դուք ձեզ դիրքավորում իշխանություն, ընդդիմություն տարբերակների մեջ կամ երրորդ ինչ որ ուժ եք դուք։ Եթե այսօրվա ընդդիմության եւ իշխանության դաշտի մեջ նայենք, մենք ոչ մեկի հետ էլ չենք։ Մենք հասարակական կազմակերպություն ենք։ Շարժում եք դուք, ինչ շարժում է դա։
առիթ ունեցել ենք մեկ անգամ Հիմա շատ կարևոր է, որ ես շատ երկար հասկանամ, խոսենք այդ ամեն ինչի մասին, բայց նորից կարճ Չէ, այս նույն քանի որ ձևակերպման մեջ, որ ընդդիմություն չկա եւ ընդդիմությունը եւ իշխանությունը նույն դաշտում են աշխատում, նույն նպատակներն են հետապնդում, այն է, եթե ես ճիշտ հասկացա, ամրապնդել կամա թե ակամա, այստեղ ես ակամա տարբերակն եմ թույլ տալիս ինձ հարցից մեջ նշել, կամա թե ակամա արևմուտքը բերելով տարածաշրջան։ Ճիշտ հասկացա։ Հիմա դուք որտեղ եք եւ դուք ինչ եք անում։ Մենք մեր գործունեությունը սկսել ենք դեռևս 1994 թվականից, երբ ես եկա Հայաստան։ Այն ժամանակ ես ծագումով պարսկահայ եմ, բայց այն ժամանակ Եվրոպայում էի եւ Եվրոպայից եկա Հայաստան։ 94 թվականի ապրիլի 3-ին։ Այն ժամանակ մենք կազմակերպում էինք տարբեր հայտնի մարդկանց, Սիլվա Կապտիկյան, Գրիգոր Գուրզադյան, դրամատուրգ Աննա Պետրոսյան եւ շատ ու շատ այլ ուրիշներին տանում էինք տարբեր դպրոցներ 8, 9 եւ 10-րդ դասարանի աշակերտների հետ հանդիպումների եւ մենք շատ լավ հասկանում էինք, որ տեղի ունենում ճանաչողական պատերազմ մեր ժողովրդի դեմ եւ դրա դեմ առնելու ամենալավ միջոցը երիտասարդներին բանիմաց դարձնելն էր, իրենց կրթելը։ Այն ժամանակ շատ լավ կհիշեք, որ իշխանությունները Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ իրենք դեմ էին ազգային որևիցե մոտեցմանը կամ մտածելակերպին։ Այո, եւ իրենից հետո նույն գիծը շարունակեց Ռոբերտ Քոչարյանը, ավելի խորացրեց Սերժ Սարգսյանը եւ հիմա արդեն չեն խոսում դրա մասին։ Մենք փորձեցինք դիմագրավել այդ ամեն ինչին, մեր ունեցած համեստ ուժերով։ Մեր կազմակերպության անվանումը ինքը շատ հստակ է՝ Հայաստանի ժողովրդական շարժում, ՀԿ է ինքը, հասարակական կազմակերպություն։ Մենք փորձում ենք մեր համեստ ուժերի սահմաններում դիմադրել այս համընդհանուր փլուզմանը։ Հասարակությունները ընդհանրապես ցանկացած հասարակություն, կապ չունի հայկական է, թուրքական է, ռուսական է, պարսկական է, չինական է, ինչ ուզում է լինի, ցանկացած հասարակություն ինքը գնում է իր էլիտայի հետևից։ Հայաստանում ջանք չխնայվեց այդ էլիտան ոչնչացնելու եւ էլիտան լռեցնելու։ Արդյունքում ստեղծեցին այնպիսի իրավիճակ, որ վախի մթնոլորտ է տիրում Հայաստանում եւ այն մարդիկ, ովքեր որ ի վիճակի են խոսելու, իրենք նախընտրում են, որ լռեն եւ լինել դիտորդ, քան գործող անձ։ Եվ դա այն պատճառով է, որ իրենք տեսնում են իրենցից ավելի հզոր տնտեսական կարողություն ունեցող մարդիկ կամ պաշտոններ ունեցող մարդիկ հարվածի տակ են հայտնվում։ Իսկ այդ մարդիկ չունեն այդ հնարավորությունները։ Իրենց հնարավորությունները սահմանափակ է։ Ուստի իրենց ընտանիքի հոգսերը ապահովելու եւ մնացած ամեն ինչը ապահովելու համար իրենք լռում են եւ դառնում են կղզիակներ։ Հիմա Հայաստանի այն էլիտան, որը ունի հնարավորություն երկիր այս վիճակից հանի, ինքը լռում է։ Մենք փորձում ենք լինել այս համընդհանուր բարոյա հոգեբանական փլուզման մեջ մեր ուժի չափով պահել Հայաստանի դրոշը։